Իրքին արդեն կայացավ, Նիկոլ Փաշինյանի այցը միացյալ նահանգներ, այն դեմակյան բնեցնային ելույթ ունեցավ, իհարկե բավականին շեշտադրումներով ուղղված Ադրբեջանի նախագահ Ալիևին. Եթե գնահատեք այցը, ինչպեսի գնահատական կտակը նաև այցի շրջանակներում հանդիպեց հայ համայնքի ներկայացուցիչների հետ, միշակ ներկայացուցիչների հետ, խոսեց Հայաստանում ընթացող գործընթացներից, ներկայացրեց ներքաղաքական պրոցեսներում, ձեր գնահատականը։ Ես անկեղ չգիտեմ, թե ինչպիսի արդյունքներով է վերադարձել վարչապետը, որովհետև դատելով հանդիպումից, համայնքի հետ հանդիպումը զուտ այսպես միտինգային բնույթ էր կրում, որտեղ հայտարարությունները ավելի շատ ուղղված էին հայաստանյան լսարանին եւ ոչ թե ուրեմն միացյալ նահանգների, եւ անկեղծ ասած նաև չգիտեմ, թե այնտեղ եղած հանդիպումների արդյունքում ինչպիսի պայմանավորվածություններ են ձեռք բերվել, եթե իհարկե այդպիսի առանձին հանդիպումներ եղել են։ Մտահոգիչ էր այն, որ հանդիպումների ժամանակ չէր բարձրացվում շատ կարևոր հարցեր, որոնք կվերաբերեին երկրի անվտանգությանը, երկրի տնտեսությանը, և զուտ այսպես միտինգային հայտարարություններ էին, և դրա արդյունքում համարել դա ձեռքբերում, կարծում եմ, մի փոքր միամտություն կլինի։ Հաշվի առնելով, որ այնտեղից անդրադարձավ Հայաստանում կոռուպցիայի դեմ պայքարին, խոսեց երկրորդ և երրորդ նախագահներին, երրորդ նախագահի ընտանիքի վերաբերող մի քանի հարցերին, խոսեց նաև, որ շատերը այսօր գտնվում են փախուստի մեջ, ինչ պատճառներով հետաքրքրում են նրանց հայտարարված, սա ինչով էր պայմանավորված, և նաև ուշագրավել, որ այսպես հերակա փոխհրաձգություն եղավ, կարծես չակատարող փոխհրաձգություն Արտուր Վանեցյանի և Նիկոլ Փաշինյանի միջև։ Ես կարծում եմ, որ Ամերիկայի Միացյալ Նահանգներ մեկնելուց առաջ պետք է մշակվեր հստակ օրակարգ, որի շրջանակներում պետք է հանդիպումների ընթացքում և բանակցեին և ձեռք բերեին պայմանավորվածություններ։ Հասնել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որպեսզի այնտեղից ուրեմն փոխհրաձգության մեջ մտնել դեռևս մեկ շաբաթ առաջ ԱԱՀ պետի հետ, կարծում եմ, տեղին չէր, և նաև հասնել Ամերիկայի Միացյալ Նահանգներ, որպեսզի այնտեղից եվս մեկ անգամ հայտարարել քրեական գործերի մասին, եվս տեղին չէր, որովհետև կարծում եմ այնտեղ այն լսարաններ, որոնց հետ պետք էր քննարկել օրինակ ներդրումների հարցը, օրինակ ներկայացնել, թե ինչպիսի նպաստավոր պայմաններ են ստեղծվել ներդրումների համար և որքան է Հայաստանի Հանրապետությունը դարձել, ուրեմն, վստահելի ներդրումներ կատարելու համար։ Եվ եթե այս հարցերը թողած մի կողմ պարզապես ընտեղից հիշեցնում են քրեական գործերի մասին, դա նշանակում է, որ հերթական անգամ հասարակությանը, այս անգամ արդեն հեռավոր Ամերիկայի ափերից, պարզապես այսպես նյութ են տալիս լրացուցիչ քննարկումների և այսպես լրացուցիչ հնչեղություն ունեցող գործեր սպասելու համար։ Ինչով էր ստեղ պայմանավորված ԱԱՀ-ը արդեն իսկ նախկին պետ պարոն Վանեցյանի և Նիկոլ Փաշինյանի այս հարաբերությունների լարումը, նաև այսպեսի կարծիք եղավ մամուլում, որ քաղաքականություն է ուզում մտնել Արտուր Վանեցյանը, և վերջինս նաև հիմնական այսպես չակերտներում, կամ ճիշտ է արդյոք այդպես ասել, հակառակորդը կարող լինել Նիկոլ Փաշինյանը։ ԱԱՀ-ի նախկին պետը իր հայտարարության մեջ հստակ նշել էր պատճառները, և կարծում եմ այսպես դրանից ավել որևէ մեկը ավելացնելու բան չի կարող ունենալ։ Ինչ վերաբերում է արդեն քաղաքականություն մտնել կամ չմտնելուն, կարծում եմ դա պարոն Վանեցյանի որոշելիքն է, իր իրավունքն է, և ես կարծում եմ այստեղ որևէ մեկնաբանություն անել անշնորհակալ գործ կլինի։ Արդյունքում մենք ունենք հայտարարություն, որտեղ ԱԱՀ-ի նախկին պետը, որը նույն թիմի անդամն էր հանդիսանում, հայտնել է իր մտահոգությունները, և վերջին հաշվով այդ մտահոգությունները իրականում խորհելու տեղիք են տալիս։ Որտեղ իր առաջին հայտարարությունը, որտեղ ինքը հիմնավորում էր, թե ինչու այլևս չի կարող աշխատել այդ համակարգում։ Եվ ինչպես կբնորոշեք վարչապետի այն խոսքը, որ ուսադիրները պետք է գցեն աղբամանը, եթե գերագույն խաղաղ հրամանատարի հասցեին նման հայտարարություն է անում, դեռևս պաշտոնից չազատված բան։ Անկեղծ ասած, ես կարծում եմ, որ ընդհանրապես, հա, այսպիսի
քննադատությունները կամ փոխհրաձգությունները միմյանց հանդեպ քաղաքականության մեջ անընդունելի են, եւ ինչ վերաբերում է Գերագույն գլխավոր հրամանատարի տերմինին, կարծում եմ մամուլում դրա մասին էլ բազմաթիվ այսպես հստակեցումներ եղան, թե որ պարագայում է համարվում հրամանատար, բայց այդ ամեն ինչը այսպես թողնենք մի կողմ, հա, շատ ավելի կարևոր է այն հանգամանքը, որ մենք յուրաքանչյուր այսպես եկող օր, յուրաքանչյուր հաջորդ օր շոկերի սպասումների մեջ ենք, որովհետև ստացվել է այնպես, որ հասարակությունը անորոշության մեջ է, եւ ամեն մի շաբաթ առաջ բոլորովին այլ իրավիճակ էր, մեկ շաբաթ հետո այլ իրավիճակը, եւ այսպիսի շոկերը անընդհատ են լինելու, որովհետեւ չկա, ուրեմն, որոշակյություն, չկա հայեցակարգ, որի ուղղությամբ շարժվում է Հայաստանի Հանրապետությունը։ Եվ Արտանյան, անսում անելով Հայաստանին, Միացյալ Նահանգներից, այսպես ասած, քանի որ խոսեցինք սպայի ուսադիրներից, գիտեք, որ Հայաստանը միջադեպ տեղի ունեցավ Վայոց ձորի մարզում, և փոք գտապետին էին ծեզի ենթարկել, որի մասնակիցներ եղել նաև մարզպետի օգտականը, իհարկե այնտեղ կապում են մարզպետի անունը, որ վերջինս ևս ներգրաված է եղել, այս սպային գնդապետին ծեցի ենթարկելը նաև կապում է նրա հետ, որ այսօր մեր իրականությունում զինվորականի սպայական կազմի նկատմամբ հարգանք չկա, և անգամ Միացյալ Նահանգների վարչապետը խոսում է ուսադիրների աղբամանը գցելու մասին սպայի, սա ինչքանով է իր հետ կապված։ Ես անկեղծ ասած ունեմ այո խորը մտահոգություն այն առումով, որ և սպայական անձնակազմի նկատմամբ, և նաև Հայաստանի ուրեմն կայացման, և Հայաստանի համար այսպես կարևոր ներդրում ունեցող մարդիկ այսօր ոչ միայն հեղինակազրկվում են այսօրվա իշխանությունների կողմից, այլ նաև, գիտենք, նրանցից գեներալներից, հա, մի մասի նկատմամբ քրեական գործեր են հարուցված, մյուսների վերաբերյալ խոսում են այսպես որպես պոտենցիալ հանցագործների, և հետևաբար այս մտնոլորտը իհարկե չի կարող իր ազդեցությունը չունենալ, և ընդհանրապես Հայաստանի Հանրապետությունում մտնոլորտը այնպիսին է, որ շատ արագ մամուլի առանձին դեպքերում նաև մամուլի մանիպուլյացիաների միջոցով, լայվերի շնորհիվ, մեկ կենտրոնից այսպես հրամանի միջոցով շատ հեշտ է հեղինակազրկել ցանկացած անձի և ցանկացած ոլորտ։ Իսկ այս պարագայում, այո, եթե երկրի համար, Արցախի ազատագրման համար ուրեմն լուրջ ներդրում ունեցող մարդիկ այսօր գտնվում են մեղադրյալի կարգավիճակում, հասկանալի է, որ վերաբերմունքը նաև այդպիսին կարող է լինել սպայական անձնակազմի նկատմամբ։ Ինչ